Ստեղ էական նշանակությունը հատկապես մեղադրանքի հետ կապ ունեցող, ոչ բացառապես համատեղությունները արտացոլող նայեն, որը նույնիսկ հանդիպման ժամանակ հայտնել է իբր չէ, միլիարդությունները դատարկելու են, որը որ ստացել է դրանում, այդ նույն հանդիպման ժամանակ, ստեղ ես խաբերություն եք որակում եք տանում, այսօր չեմ որակետպես, որպեսզի տպավորություններ չստեղծեմ, կամ նախագահորի հորգորի տարաշնանում, որպես ներկայացնել այս գործողությունները, այդ ապաստները և հետոպիկակ ընթացից ներկայացնել, եթե ոչ, ապա վերջում ներկայացնել։ Եթե զառաջարկում եմ ձեր միջնորդությունը հիմնավոր ապաստները վերջում փաթեթով ներկայացնենք, մենք խորհրդակցական սենյակում այդ ամեն ինչը կհետազոտենք։ Առանձնացրեք մի օրինակից միջնորդության հիմնավորող փաստաթղթերի ամբողջությամբ ներկայացնենք։ Մեկը պարոն Արությունյան, արդեն 1 ժամ 15 րոպե ձեր միջնորդությունները ներկայացնում, ես չեմ ասում ես բանի սահմանափակում, բայց զառաջարկում եմ, որպեսզի փորձենք ժամանակը ավելի խնայողաբար։ Իհարկե, մինչև վերջ ես խոսեմ, իհարկե ասեցի, որ ժամանակին դրանք ներկայացնելու հնարավորություն չեք ունեցել, հիմա ունեք այդ հնարավորությունը, ունեք այդ հնարավորությունը և ձեզ խորհրդակցում են ներկայացնել, բայց առաջարկում եմ ես բան, որպեսզի փորձեք ավելի սեղմել ժամանակի մեջ ավելի տեղավորվելու։ Մոտավոր ժամկից ասեք, ես փորձում եմ տեսնում եք երբերել ոնց եմ տեղում, ինչքան շրջանցում։ Ես տեսնում եմ դրա համար նաև ընդառաջելով եմ տեսնում եմ, որ ետ եք անում, բայց նաև դուք եք հաշվի առեք, չեմ անում ժամին հետևել թե չէ, բայց արդեն մոտ ժամ 15 րոպե ներկայացնում եմ ձեր միջնորդությունը և անհայտար, որ ձեր չեմպիոնչան պետք չեն։ Աշխատեք նիկացող բեվանոչ ավարտել, հետո արդեն ապաստներին ացրատալ։ Գործում։ Մեկամոկապես 59-րդ դերնաց։ Հետևյալ է, հավաքում եմ բոլոր դատարաններ գրականություն, ասում եմ, որ իշխանական դատարանները պետք է միավորվեն իմ Երևանի դատարանի ու այդ առումով կոնսենսուս դատարան իշխանության վճռաբեր դատարանի գլխի բաղբաղավորների եկեք չկիրակներուզներ։ Ասում եմ, հետևյալ է, դեպ այդ նխալեն եկան, դեպ դեպարտամենտը չնանակ այդ տեսանյութերն այդ։ Դեպ կոնսենսուսը Կարասկանի դեպքում պետք է այդ հաստատեն հաշտել, հարցել, առաջարկելու դատավորների։ Հերին հաստատել։ Միջանցքում մեզ ներկրտում, ասում եմ, եթե նորից ներկայացնելու, ես ինչ բաներ եք ասում, որ ինքը միշտերը տեղակ չէ։ Բայց հետո ուշից հետո նորմալ ես, գնում է կարծի քվեարկության։ Այդ միջնակական միանում ասողական Երևանի թե չէ։ Քվեարկություն չի ասում իր տեսակետը։ Արձանագրում է դյուզունիշ տարբերությամբ անցած հակառակ տեսակետները։ Մյուս օրը շուտ աշխատանքային խումբ ստեղծում, միզերաներ առնում է շարիկը, ես հրաժարվում եմ։ Պարոն Արասյաններեցում ընդհատում, բայց մենք դրա մասին լսել ենք։ Իհարկե ուրիշ առիթով, բայց լսել ենք։ Օրինակ, եթե դուք ասեք այդ Դիլիջանյան պրոցեսները, մենք իրականում ինձ թվում է խորհրդի անդամներն հաստատ կհասկանան, թե դուք ինչ նկատում եք։ Կարաք ասեք Դիլիջան ու անցնեք առ։ Դիլիջան հաջորդ Այդ ինչ որ դուք արդեն ներկայացել եք դրա սահմաններում, պարոն Արասյան, որպեսզի չկրկնվեք, այն ինչ որ արդեն ասել եք, դրանք ասեք բարությունը չկա, թե հաջորդ շաբաթներում ինչ եղել կամ ով եղել, ես դրա մասին տեղյակ չեմ, ամենավերջը չգիտեմ ինչ եք դուք ուզում խոսել։ Նույն այդտեղ հետևյալն է, վերջի հաջորդ օրը այս ամբողջ ծավալով դրել է։ Բոլոր դատարանները իրենց այդ փոստից կանգնում նախագծի օրինակ, ասում ԲԳԽ նախագահի հանրությամբ ուղարկում փաթեթներ։ Որոնց այդ փաթեթների մասին, ուսուցիչ ինչքանով է կարևոր Դիլիջանը, ընդդեմ առաջնորդի այդ առաջադրված մեղադրանքի բոլորովին մի հատվածը։ Որովհետև ընդդեմ այդ դատարանների լիազորությունը դարձել է, այդտեղ քննարկումների շրջանակները։ Մենք այդքանով է դա կարևոր։ Որովհետև ես այդ խաբերության մասին բացատրել եմ, այդքանով մենք կարող է կարևոր լինի, նաև այդ համատեքստում։ Որովհետև դատարանների ուղարկում նախագիծ է, դատարանները մեկը ես, չեմ հիշում այդ հերթականներս բաղված են ժամանակ են հատկացրել այդ կարծիքները դրել,
ուղարկել են դեպարտամент, իրացուցած հարցեր, սեր ժամկետում, ասկուտներ տանցիկան ուղարկել են։ Եկել ինչ հաստացում, ազգային ժողովուրդը պարզաբանություն մահորենք, լրիվ այդ բովանդակության, ազգային ժողովուրդը ներկայացումը նախագիծ, լրիվ այդ բովանդակության քանդերը քննարկվել են, ուղարկվել են։ Ուղարկվում որոնեղ ապենչել, հրաշությունների դատարություն դատարողների, առաջացան հնարավորությունների և օրենքը, որը բտխին հնարավորությունը տալիս չկան, ցուցակից հանել դատարողների, առանց որևէ պատճառաբանության, Հրցակը դատարանի դատարողների նշանակել ինչ-որ տարին պայմաններում, նորիշով ուսուցում, առանց ուսուցում հասնելու էր կարճ կուրսերի պայմաններում դատալ նշանակելու նախագիծ։ Ու այդ նախագծում գտնում է, թե դատարանի լիազորությունները դատարացնում են նրա համար, դասով կարճ ուսուցում են ասել, բայց իրա տված քննությունները ուրիշ է։ Հենց լեր պապիկի համակարգության հավաքաշարի բանի մեջ, կանոնության մեջ չի, որ ասում եմ ես ի տարբերությունից ԲՏԽ նախագահների չեմ դատարանի նշանակումները Մենք ինչ կապում ենք։ Այդտեղ ինքը արձանագրումներ ա դեռ։ Իրա պապիկի շարունական, թե ինչ ասեք կանենք, ինչ է։ Ասում եք, ինչով նա տես հրանագրով բաղ է, սյունատ է բանում, ու վերջակ կարող հասել է ծրգել։ Որը դեպի Դա ինչ ասնեք, ինչ է ասում։ Բան չեք արել, դեպի ինչ կար է դա գրացար, հասկանում եմ, լուր չի թվում, ինչ կեր է դա։ Լուրջի անլուրջի հարց չկա, կաները չխորնուշան ինչ եք ասել, դրա համար ես ձև ա վերաբերմունքը։ Հիմա պարտատես չի դա ասել, ես ձեզ այս չեմ հարցնում ինչ է։ Նույն է, մի կարևոր բան կապել, որը պետք է արձանագրում է, հայկը դա չեք արել, երեցունի դատավորի լիազորությունի դատարություն 23 թվականին։ Վերջինի շրջանակներում կամ չգիտեմ ինչ շրջանակներում էր։ Վերջինի շրջանակում 33 դատարան լիազորություն է դատարացել 23 թվականին։ Իրենց շարքի տակ գնում է, դեպ դատական իշխանություն անունով էջներ, դատական դեպարտամենտը կամ ԲՏԽ-ն հրապարակում է, որը 23 թվականին 33 դատարան լիազորություն է դատարացել։ Հիմա տեսեք, ես ասում եմ 20 և ավելի դատավորի լիազորություն է դատարացել, ինձ ասում եմ բան չի էր։ Ասում եմ նկատումից 4-ի, բայց մեկը վերակելում, ասում եմ ևս այդ ինձ լիազորությունների դատարացնողը, ինձ լիազորությունների դատարացնելու 6 ամիս հետո, ասում եմ ինքը 33 դատավորի 6-ին է ենթարկել։ Բոլորից հիշողությունը քիչ չափից քան է։ 33 դատավոր թոշակի գնացել է 22 թվականին, կարա գնալ թոշակից։ Ովքեր են 33-ը։ Այլ դեպարտամենտ հարցում եք, այլ պատասխան է ստանում։ Դե պատասխանները կստանաք, հիմա բոլորից պատում, չէ՞ ես համար թոշակի չի գնացել։ Նա վերքինգ է եկել։ Ես ես պայն հաշվարում։ Այսինքն ինքը այդ օրենքով վերքինգ է ենթարկել։ Թե դատավորներ է եկել, թե մեզ։ Մարդը խոստովանական գրել է, դիտա ինչ ասեք, ինչ է էլ է բարի ալուններ։ Բան հարցում եմ, ասկալի ռոպե, չէ պետք չի ասել, որտեղ ես պայն մեզ դա պետք բոլորը դիտեն երևի։ Երևի կամ չերևի հարց չկա, մեզ պայն պետք չի։ Հետո ապացուցները կներկայացնեք, ձեզ օգնության հասնեք, հասնեք նաև դարիճից։ Ժամանակում տրենդ ենք Facebook-ում, հակել է հիմա, չեմ կարող։ Դարիճից օգնության հասնեք։ Դարիճից օգնության հասնեք։ Շատ լավ։ Դեր հետ վերադարձեք հեռավսը, դարիճի մեզ հետ պետք չի։ Ինչ ենք արել։ Մեզ հետ պետք չի, բան հարցում։ Ինչ ենք արել։ Բան հարցում եմ, ասում եմ, մեզ պետք չի։ Ձեզ պետք չի դուք եկեք ներկայացած հասնելու խնդրող կախակալ վերաբերում։ Կախակալի հարց չկա, ասում եմ, ես պայն պետք չի դա հրապարակել։ Դե գտնեք մեկ ես ասել եմ, գիցերը կներկայացնեք, իմ այդ բանով մեջ նույնն է։ Շարունակեք։ Այսպիսով, խնդիրը հետևյալն է, որ անդրադառնալով այդ հարցին։ Ներկայացնում ազգային ժողով մատուցում ասάει, թե դատարանները նախաձեռնել, որ իրենցից 20 հոգին իրեն լեզվով երկարդային հաստատազնելով վերքինգ է եկել, կամ 13 հոգին։ Ու սա, որ ասում խաբերությունը մենակ դատարանների հանդեպ չի, դա հանրությաններ է խաբում։ Դրանից հետո Գրիգոր Միրասյան նշանակում նախարար հաղորդակցություն է տարածում վարչապետի նշանակման ժամանակ, որը արձանագրում է մի հրաշալի փոփոխություն, որը նախաձեռնում են դատավորների նախաձեռնությամբ։ Ունդեղ է մատուցումը կառավարությունը, թե դա դատավորների նախաձեռնությունն է, որ 20 հոգուց 10 հոգու լիազորությունները դատարեցել։ Այսինքն դատավորները խաբեցին, կառավարությունը խաբեցին, ազգային ժողովի խաբեցին, հանրությանը խաբեցին։
որ խաբերություն չէ, ինչ այս անոնց որակես, որ մի նախագիծ կանում հետը խորերով քննարկում են, դեպարտամենտը բյուջեից փողաց ասում, Դիրիջանում հանդիպում կազմակերպում, ընդեղ մեր ժամանակը չնայած դեպի նաև հաճելի է քննարկում կազմակերպելը, դա ժամանակ ոֆիստապանում են, գնում են քննարկում են, վերջում բարձրավեշտը պարտիկներ չեն հաշվում, հաշվի առնում, այն մոտը խափում են, այս աննախնդիր է, ու այս է դրա մասին բարձրացնում են, օրինակ փետրվարի 28-ին, այդ տեսանյութն կա, կոնկրետ հղումներ կան, ասում են, որ սենց բանը տեղի ունեցել է, որը թույլատրելի է, բայց այդ ժամանակ օրինակ հետաքրքիր չեն բառնացել։ Չեն հարցել, որովհետև ոչ մի թույլատրելի բան չի եղել, ոչ այն ժամանակ, ոչ հետո։ Բայց արդեն ապրիլի 7-ին, օրինակ ապրիլի 7-ի տված հարցադրություն մի բան է փոխացել են Բարոկ Հարությունյանը։ Իսկ թե ինչու նաև էականը այդ հանգամանքները, թե ինչ գործողությունների, ինչ գործընթացներ տեղի ունեցել է ասում։ Էլի ոչ սպանավորական մասնակցությունները կերել գնահատում հանձնաժողովի հարցը անդրադառնալը։ Երբ որ Տիկին Թումանյանցը վերել է չէ դրա մասին է բանանց։ Գրած է դրա մասին։ Գրած է դա տեսախոսությունները։ Հա, տեղեկացնելը ներկայացնեք մենք հետազոտել կարող են առաջարկս մնա ուժի մեջ։ Ավելի կարճ ժամկետով ներկայացնելու է դրանից էլ արդեն համարը 10 օր անցել է, բայց առաջարկը 5 րոպե սահման։ Փետրվարի 28-ին ես խոսում եմ նաև այդ խոսնակների ցանցի մասին, որը Թումանյանց նկատել հրապարակում, որ ակտիվացնել է որոշել, թե որ դատավորը ինչ ֆորմատով պետք է հարցազրույց տա, մասնավորապես դիմի դեպարտամենտին, դեպեսի թույլտվություն ստանան, որ հարցազրույց տա։ Սա ազատ խոսքի դատավորի անկախության ուղղակի սահմանափակում են գնահատում այն ժամանակ, այդ հիմա։ Չի կարող որևէ խոսնակ ամենայն հարգանքով ինքնովին շատ հարգած անձանց չի կարող որոշել։ Դեպարտամենտի ամեն դեպքում աշխատող ղեկավար, ՀԴԽ ոչ մի չի կարող ոչ մի դատավոր ինչ խոսի, որտեղ խոսի։ Կարող են խոսել կանոններ ստանալ, դա չի ժամանակի առաջով։ Այդ հարցությունները ստացվում ռադիոյի քեզ զանգի, ասի ոնց է սպասում է դեպարտամենտից հարցնել։ Չկա դες դա։ Ես այս մասին բացատրում եմ խոսնակների ցանցի ընդունելու եք բանալձել է մյուս տրամաբանության հաղումով, որտեղ մի հանդիպումների ժամանակ է դիժիտալը, այդպես է ստացվում։ Բոլորի գրավությունները, որ չխոսեք։ Որ ինքը խոսեք, ինքը նկատեք։ Այս է տրամաբանությունը այս ամեն ինչը։ Որը մեր հասնում որ մարդիկ չընկալեցին երևի, պետք է չխոսեն, բայց հարց անցալել են, վախեցել եք, թե չէ։ Բայց երևի թե նաև պետք է որ եթե անենք որևէ մեկ մտքով չէ ասել, որ այդ խոսքի համար այս ամեն ինչ կարող տեղի ունենա։ Բայց դա պետք է, հիմա հարցը ընդունության խնդիր է։ Խոսես թե չխոսես, թե ասենք գրավորում տեսնես, փախնես։ Ասենք դեպի դեպարտամենտ։ Ցանկացած հարցով։ Առանց դրանից մեկնաբանությունների բանանոցում ամփոփեք։ Ստեղ հետաքրքիր է նաև մեկը, ապացույց, որ դες կներկայացնեմ, այդ իմ հարցազրույցի պատասխանը ինձ արձագանքում է ՀԴԽ խոսնակը, այն ինքնովին շատ հարգած անձնավորություն։ Ու ասում է, էլի շատ ինձ հաստվում է, որ ասում է դատարան արձագանքում դեպարտամենտի աշխատողը, ՀԴԽ մամուլի խոսնակը, ասում է, որ դատարանը հանրության ես եմ, հանրության նորորության մեջ կսում։ Ու ինքը նորորությունը փառատելու համար, ասում է, որ դատարանների լազարությունները չեն դադարեցվել, չգիտեմ, Անդերսյանի նախաձեռնությունը, այլ դրանա դատավորների նախաձեռնությունը։ Փաստում է։ Ասում ենք, միապետից են չակերտավոր, ոչ է տարեք, համոզված են հարգաժան որթոքերը չի ինձ այլ նրա վերադաս Անդերսյանի առանցնամ Տիկին Թումանյանցի ոչ մի նման հավատարմություն չէ կարող եղել։ Եք այդ մարդը բանվորչունի իսկ պատասխանը։ Սպասումից, ովից ասած, ասում եմ ինքը հարությունը դավիտ են կարող անորովեսի Ասեն եք հասկացել, երբ որ կապան ու չափանիշա սահմանում խոսալու։ Ասում եմ դատարանը հարցազրույց տալիս, պետք է ասել, որ ինքը չի ներկայացնում դատական իշխանությանը։ Այդ չափանիշը ով է սահմանում։ Ով է ստեղ ներկայացնողներից ներկայացնում դատական իշխանությունը։ Եթե ոչ դատավորը, ոչ ՀԴԽ-ը, ոչ նախարարությունը, ոչ դատական դեպարտամենտը, դատական իշխանություն չէ։ Դատարանն է դատական իշխանություն ներկայացնում։
Ինչ արշակում, դատարանն երբ վերքենա ասի ես դատարով, ես դատարական իշխանություն չեմ ներկայացնում։ Վարչապետի անունը, դատարանների քարոզ ժողովը։ Ուղղակի այս անվանում եք ԲԴԽ-ին դատարական իշխանություն, հիմա ԲԴԽ-ը հիմա դառնում դատարական իշխանություն։ Դատարական իշխանությունը նա դատարողներ է, այդ իշխանությունը կրողներ է։ Ու իսկ բայց խոսնակը որոշում է, դատարողը ինչ պետք է ասի։ Ու հետաքրքիր է որ Մեծ է միջնորդության այդ խոսնակի ասում չէ։ Աստեղ ազատողի խնդիրը։ Ես արդեն խոսած եմ ամեն ինչը գալիս է, սա կոնկրետ եկավ մարդիկ հասկան։ Բան հաջորդում ապել ապի։ Բան նախորդում, բայց ամբողջը կապ ունի։ Ամբողջը կապ ունի։ Սա ազատողի մեղադրանք է։ Ինչ։ Ազատողի մեղադրանք է, իսկ տեղա չէ ինչ ժամանակ մեղադրանք։ Մեղադրում են Ասլամապոլի դատարանների լիազորությունները։ Այսինքն ինչ նշանակում տեղյակ չեք ինչ համարում ես մեղադրում։ Ռեգուլարական հարց է դա։ Հարցը պատասխանում է։ Ռեգուլարական հարց է։ Դու ձեր հարցը պատասխանում։ Այն հարցի պատասխանը։ Պարոն Ալիքսյան, փորձեք պատասխանում որ ես ես առաջարկում եմ, որպեսզի դուք ավարտեք։ Ամփոփել ավարտեք։ փորձը շարունակելով դրանից հետո այդ հակադրությունից հետո վերնացել մեկ այլ ոդոց։ Եվ դատավորների դեպքերի ունեցան ռադիոությունները դատարանից հետո կամ գիտեմ պաշտպանում դատարանից հետո աշխատել 10 կամ աուդիտորը չարվեց օգյացած աշխատանքների վայրացել։ Հետո տեղանալու է որ աշխարհական հումորային բաժանումը շարունակելով ջերմ հասալ։ Ջերմում ինչա տեղնեցել լավ չէ որտեղ անձամբ դու եք եղել։ Հիմա դեռ դրացել կամ չեն ապրել։ Դա հասնենք անի պլազայի հարով զավակի խոսքով հողները դրացել հաստատի չեն հիշում աղբի դեր պասկով Գնանք երբ Հա արձանագրումն է, որ ԲԴԽ-ում 10 դրամ։ Բարձրացած կոնսենսուսն է, որ 10 դրամ։ Դրանից հետո այդ իհարկե դասում մանուն չի դատարակվել։ Բայց պետական հարցում եմ արել, որ ամբողջական տեսարակությունը ես թողել ընդհանրապես զախի չկա, եթե կանգնում է մարդը, դեռ ոչ թե միայն ոչ մի քրական գործնող դատարաններին, այլ դատարանների ընդհանուր ժողովի ներկայացած Ինչպես նշել եմ, դատարանների մեծանման երեկոյի շրջանակներում ԲԴԽ նախական թույլ էր տվել դատել մի հատ հետերը մեծ բաներ տպցնի ու երեքներ։ Ուտեղ ներկայացին, որ ԲԴԽ-ում 10 դրամ աշխորհում է հաղթում, ինչ է հաղթում չգիտեմ։ Ու մնացած բաները ներկայացնի։ Չգիտեմ, սեր պրոմոշնոզ բաղվի, դա անձնական ինքնագովազդ է, այն ինչ որ տիկտոկներ էր օգնում։ Սարքով դատարանները նստած ԲԴԽ նախագահը լսում, որպեսզի ասում 10 դրամ։ Չգիտեմ ես արեցին, ասնակողեքները լավ չեն, բայց ձևականը ձեզ թանկանում են, մի խոսքով չնարդամ որ հաճելի չէ կամ ինչը վեր եմ թրցել կամ մակուցել, դա տեսածայնությունների հողումները ունեք ուլեսկի։ Հետո տեղի անենում այդ կարգապահականի հետ կապված հարցը, ինչպես նշեցի, գնահատական հազարով հետ կապված գործընթացները ավելի լավ նշվել է, այդ խախարությունները կներկայացնեմ։ Մինչև վաղուկի հարուցում անմիջապես նախորդում է արդեն Երևանի գործընկերուց ուրախություններ ունեցող այդ համակը, որը կազմակերպվել է շվեդ գործընկերների ներկայությամբ, այդտեղ է Պես հիմա խնդրում եմ այսպես Ինչա։ Գոնե ասեք ինչ է տալիս։ Հարցում եք ինչի մասին է, մի անգամից այդտեղ դրած ավելի։ Այդ նախորդականություն դրանգրեն ես ներկայացնեի, մեր հարգաժողովի մտան պահանջներով ներկայացնեի, Անդրեսյանը չթողեց, հիմա թարգմանված հայերեն դիպերել։ Այնտեղ ուրեմն չի գործընկերներից պահանջել օրակարգը, այն ինչ որ տեղի ունեցել, այն մոտավորապես այսպես փաթեթ ես դեպարտամենտից եմ։
Օգնացնենք չէ դիլիջանությունները, կամ վարազախել, այսինքն ամենաշատը Դες արդեն ասացինք, պարոն Հարությունյան, երկրորդ, երրորդ անգամ նույնը ասելու կարիք է չկա։ Այդ տեսեք ինչ փաթեթ է, ինչ հանդիպում է վերցնելով, ինչ ախոսում։ Ասենք ես փաթեթին որ նայեմ, պետք է մտածեմ, թե ինչ են ձեզ պատասխանելու, արդեն ասել եմ, օրենքով սահմանskարգով պատասխանը կստանաք, դրա վերաբերյալ մեկնաբանությունների անհրաժեշտությունը բացարձակ չկա։ Խոսքի ուղղակի մեջ մերում նա, եթե անգլերեն ուզենք նույնիսկ մեկը ներկայացնել վերից։ Լավ, ուզեցիք Տիկին Թումանյան սատեստի, հիմա նայում եմ, սա կարձագանքի։ Ես արդեն երրորդ անգամ եմ ձեզ առաջարկում, որպեսզի դուք 5 րոպեում ավարտեք պարոն Հարությունյան։ Դե երրորդ անգամ արդեն 5 րոպեով երկարաձգեց։ Հիմա էլ եմ երկարաձգում, բայց փորձեք ամփոփել ու ավարտել։ Ովքեր քննարկում է այդ ԲԴԽ կողմից ավելի վաղ ընդունված այն հարկավորումը կամ որոշումը, որը որ սահմանում է լրագրողների և դատավորների դատավորների շփումը հանրության հետ, կանոնակարգում է։ Այդտեղ քննարկում է միջազգային գործընկերների այդ որոշումը լավարկում է։ Ու արձանագրվում է բոլորի կողմից, որ այդ որոշումը որ գոյություն ունեցել, ու որի հողում տալով փորձում են դատավորին արգելել կամ դատավորի խոսքի համաձայնությունը սահմանել, դա լավ չի կարող։ Այդ դերինակներն են, մյուսներն են բոլորը դեպի ասում։ Դա ԲԴԽ անդամներն են մասնակցել, այդ քննարկմանը դեպարտամենտի աշխատակիցներ ու հատկապես հետաքրքիր է, որ նախարարության աշխատակիցներ։ Դա հերթական անգամ նախաձեռնությունները հրապարակային ինչպես ես որևէ պատահած որևէ չեմ ասել, այն ինչ որ խոսել են լրագրողները, նույնիսկ համաժողովի ընթացքում են, որտեղ նաև լրագրողներ կան, նախարարություն, թե բացառային դիրքորոշումը, այն դիրքորոշումը կոնկրետ այդ մասով է արդեն բացառապես խոսնակների ցանցի հետ կապված, որը չի կարելի ակամել ազատ խոսքը սահմանափակել։ Ու դրանից հետո տեղի ունեցել արդեն առաջընկելով կամ մի քանի փաստեր շրջանցելով օրեր հետո ուսանիչները ապրիլի 7-ին հարցերություններ, որը վերաբերում է սահմանի շրջանցել։ Բայց հետո հավիտենի ուսանիչները հետո երևի արդեն տեղեկանում են օրեր, մեկ-երկու օր հետո, որ նկատում վարույթ հարցեր։ Ու վարույթը հարցերը Անդրեասյանի մեկ այլ ում զեկուսանքի հիմնադրյալ հարուցները Անդրեասյանի մեկ այլ փոխհարցածանց։ Որը թե մինչև այդտեղ աշխատելը, թե դրանից հետո եղել է ուղղակի փոխկապակցված Անդրեասյանի հետ։ Այսինքն, այսպես մեկը փոխի փոխկապակցված զեկուսանքի հետ, մյուսը վարույթ հարցներ, մյուսը դեպի շարքետների դատում։ Դա շրջանական մի է։ Հիմա քանոր ես ես նաև շփման մեջ այդ նախարարի հարաբերությունների հավաքեցնել ինչպես շփում ուղղակիությունը ներկայացնում հիմա խնդրում եմ հարցը քննարկել դեպի դրանցը շարունակել կամ ասել դուք եք ինչ-որ ապարակել պետապացույցներ կամ հետո մնացածները Այսինքն դեռ մնացել է այդ մի կտորը իր ապացույցներով ամբողջացրեցիք, վերջացրեցիք ըստ էության ձեր միջնորդությունը։ Քանոր ժամանակ եք սահմանափակել, ստացվում է խոսում սահմանափակել։ Հատուկ արձանագրում եք, որ ժամանակ եք սահմանափակել։ Հա? Դե մենք էլ հատուկ արձանագրենք, որ 2 ժամանակ խոսում եք ու անընդհատ ձեզ հնարավորություն տրվել է, որպեսզի ներկայացնեք ձեր միջնորդությունը։ Այս ինչ որ ներկայացրեցիք, հետ վերցրեք, հետո որ որոշեք ներկայացնեք, ներկայացնեք։ Ի վերջո ձեր պահանջորն այդ ասեք, որ այդ ապացույցները որ հասկանանք են ինչ վերցնում։ Միջնորդությունը իրավով ապացույցներ, ինչ որ խոսում են։ Հա, ինչ որ խոսում եք, դրանց հիմնավորող ապացույցներ։ Որոնի տակ կա ապացույցներ, մի մասը պահանջել են, որ կարող ներկայացնեն։ Որովհետև որովհետև դժվար է տեսաձայնագրություններն եք ներկայացնում։ Տեսաձայնագրությունները դեպքում ներկայացնում։ Միջնորդության քննարկման ժամանակ ապացույցների հետազոտում հանրություն տեսնում եք հարաբերությունից։ Կներկայացնենք, ինչով եք ներկայացնում, Սոլեշկա դրանում ճիշտ ասեցի։ Սկավառակով, հա, գրիչով սկավառակով ներկայացում։ Այդ ձեր ներկայացնեք։
Հաստատացան եկան եկավանջերը, հրասարակել կամ եթե ասում եք որտես վարդի լոկուս բացել լսեն, դուք որոշ։ Մենք չէ ուզում արդեն Ուրիշ բան ասեցի, ուզում եմ ասեմ այդ ամբողջ դուք ներկայացրեք, տվեք, որպես ապացույց։ Մի օրինակ։ Ապացույցների հետ տվեք։ Կարգադիչից հետ վերցրեք, բան հարուսան, ես ասեմ ինչ տակ ու տվեք, լավ։ Նայեք, դեպի ձեր հաստատությունները։ Կան տեսակությունները, որոնք ստեղ չեն ներբերում, բայց բանոնը հղումները շատ ես էլեկտրոնային եք ուղարկեմ, որպեսզի այդ հղումները հեշտ համապատասխան բացվի վիդեոները։ Բայց ես նաև ձեզ առաջարկում եմ հիմա սկսեք դա անել, այդ էլեկտրոնային ուղարկելը, ես այսօր կտանք ստորագրեք։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ ձեր միջնորդությունը վերցրեք ստորագրեք, ու այդ գիծերով ամբողջը հայտարարեք ինչի։ Այդ անջատեք ասեմ հարձագանքի, որպեսզի ավելի ճիշտ լինի։ Վերցրեք սա ստորագրեք,ից փաստաթղթերը հայտարարեք ու մի օրինակից, հայտարարեք ինչ եք ներկայացնում, որպեսզի դա արձանագրվի, այսօր չի ստորագրած, շատ, այս ոնց որ երբատվել եք, հիմա տեստ ասեմ, հայտարարեք ինչն եք տալիս, ու մենք անցնենք հենց ձեր են փոքրիկ մասին, ինչը որ դուք ուզում եք տրամաբանության քննել։ Չեք ուզում տրամաբանության հարիշ կա։ Այս ստորագրեք, հայտարարեք ինչ եք տալիս, կամ տվեք ես կհայտարարեմ։ Մեկ էլ ես մի փաստաթուղթը մնաց, կամ հիշեք, կամ վերցրեք եք ու անգամից տվեք։ Մասնապես կենսագրության մասին։ Հա։ Ուզում եք կարող եք ուղարկել մի անգամից։ Էլեկտրոնային է, էլեկտրոնային ուղարկելու մասին։ Չէ, միջնորդության մասին, խոսքը որ այդ հաղումներով հնարավոր է։ Ես առաջարկում եմ ձեր փաթեթը պատրաստեք 5 րոպե ընդմիջում անենք այդ հարցին։ Հա, 5-10 րոպե ընդմիջում հավաքագրեք ամբողջ փաթեթը